anlaşıyor. Bari ben yerkir. Cırırırırlar. Yerkir kadınlar. Kısıklar neler. Deme dususi. Kagnazın haber. Ansa sana mı? Var yok. Mazadan kalk. Nailem buhar. Hayşı kovverdi. Harat kuşsuzer. E sor Peder var iki saniye dekler. Yürür iki spasi. Urakın. Öyle sor var eski geçi gol var ito. Sözün külün kalbel. Ay sor geçi gol et Peder var iki saniye dekler. İşpes gidenk. Daha maçtan tonu ne? Öyle sor var arito menk külün kalbel eksiz. Artın gelirsene yer çek külün hemen ki gecelere. İki tane artırını. Uzun emasel var, menk eder ki lara kilo çapın ki sosyal tanem. Şu ne başta gire terüme azat amartik setra gibi bir koyamı. Artık ya patır azun masnak çiler, hayli dike onu azat ediyor ama. Adus man şu canlar nerum, ses tara matul me yok koyan bu canlı ve giş turistakan, orke nak sevço hangistan akıyordu. Şu ne avolu menk ses? Yesun yesuzun amşan oravolem. Mişat kimce tarım ne diyeceğim ne yapan rapteyip sunum. Համայնքը մշտապես այդ բոլոր միջոցառումներին ակտիվ մասնակցում է ունեցել։ Մեր համայնքի ղեկավարության նաև ուշադրության կենտրոնում է եղել մեր զոհված ազատամարտիկները, արցախյան պատերազմի բոլոր մասնակիցները։ Մենք բոլորս հիշում ենք ձեզ, արգում ենք ձեզ, ընդունել ենք ձեզ։ Ես հիշում եմ այն տարիներին, ութ ու ցուրտ տարիներին, երբ որ դուք ուրացել եք ձեր ընտանիքները, ձեր երեխաներին, ձեր կանանց ու գնացել եք մեր հողը պաշտպանել։ Սա շատ կորել է, ինչ որ անում եմ շատ քիչ եմ տանում, ով աստված ձեզ առողջ պահի ձեր ընտանիքների հետ, ապրեք միջև խորձերը ձրե ձեր աչքերում մենակ առողջ ժելի դու Հայաստանի տեսնեք, երևս մեկ անգամ խորամոր։ Սետրագը ամենա առաջին ազատամարտիկներից մեկն է, որը 89 թվականից հիմնադիրն է եղել Ախուրյանի Չոգարտի կազմի, մշտական եղել է մեր կողքի հետ և ունի հրազենային դիաբոլացում և մինչև օրս բազմաթիվ բեգուրներ վերանվանումն են, այս կարգավիճակով նա դեռ դատաձեր շարքում։ Չտա աստված մեր սկսքի պատերազմը, այս տղաները ևս մի անգամ ժողովրդական շնորհակալություն համայնքից, ամենից, բարձրից, կողմեր, գյուղապետից, ձեզանից, ես չեմ ցանկանում, որ նույնս կգնդի։ Քաղաք ավարտվի ամեն ինչ։